Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր Երիտքաստ փոդքասթների շարքը և այսօր մեր հյուրն է Ապրելու երկիր կուսակցության նախագահ, քաղաքական գործիչ Մարա Թանդիլյանը։ Բարև ձեզ, տիկին Թանդիլյան։ Բարև ձեզ, Ամիր։ Մեր փոդքասթների թիրախային խումբը երիտասարդներն են և մենք այն թեմաներն ենք ուզում քննարկենք, որ առաջին հերթին երիտասարդներին են հետաքրքրում, բայց քանի որ երեկ Վաղարշապատի ընտրություններն էին տեղի ունեցել, նախ կուզեինք առաջին հերթին ձեր կարծիքը իմանալ, ինչ հետևություններ պետք է անի ընդդիմությունը և կարճ, հա, ինչ երեկ տեղի ունեցավ Վաղարշապատում։ Նախ ես ողջունում եմ բոլոր երիտասարդներին, ովքեր պետք է լսեն այս հաղորդումը, և խրախուսում եմ ակտիվություն ցուցաբերել ոչ միայն լսելուն, այլև պրոցեսներին, հասկանալուն, դրանց միջամտելուն և ներգրավվեն ակտիվորեն։ Իրենք մի կարևոր մաս են կազմում, դեռ նույնիսկ կարող չեն էլ պատկերացնում, ինչքան կարևոր է։ Հուսով եմ դրան էլ կանդրադառնանք, կխոսենք իրենց կարևորության մասին և իրենց ապագայի տեսլականը ինչպես պիտի կապել քաղաքական պրոցեսների հետ։ Ես կարծում եմ, սա կարևոր թեմա է։ Ինչ վերաբերում է Վաղարշապատի ընտրություններին, ինչի ականատես եղանք։ Նախ և առաջ մի քանի արձանագրում անենք, որ ընտրապայքարի մեջ էին նաև ուժեր, որոնք ասոցացվում էին նախկին ընդդիմության և խորհրդարանական ընդդիմության հետ, ուժեր, որոնք իշխանական էին, և իշխանությունը, որովհետև այդպիսիք էլ կան, ու դրանք տարբեր բաներ են, ի դեպ, ես հուսով եմ, մեզ ճիշտ են հասկանում մեր դիտողները։ Եվ արդյունքում մենք արձանագրեցինք մի քանի փաստ։ Առաջինը այն, որ քաղաքացիական պայմանագիրը չունի բավականաչափ վարկանիշ արձանագրելու 50+ տոկոս ձայն զուտ թվային արտահայտմամբ։ Մարդիկ հավաքել էին 48 ու որոշակի, այսինքն 50+ նրանք չունեն։ Չնայած որ մասնակցությունը բարձր էր, 47 տոկոս, միգուցե ավելի, եթե չեմ սխալվում, ամեն դեպքում մինչև 50, բայց էլի բավարար չէր, ամբողջական չէր։ Լավ կլիներ, որ ավելի շատ լինեին ու մենք կարձանագրեինք ՔՊ-ի ավելի քիչ ցուցանիշ։ Երրորդ արձանագրումը այն էր, որ ՔՊ-ն հաջողում է ավելի շատ գյուղական բնակավայրերում, միջավայրերում և քաղաքում պարտություն է կրում։ Սա նշանակում է, որ մեր հարգարժան գյուղում բնակվող քաղաքացիները ակտիվորեն ներգրավված չեն տեղեկացված լինելու, թե ինչ է կատարվում հիմնական մասով, որովհետև այնտեղ հեռարձակումը նույն հմեկ են նայում մարդիկ, որտեղ ուղիղ քարոզչամեքենա է իշխող կուսակցության, շատ միգուցե տարածված չեն Facebook-յան կամ այլ հարթակները, մարդկանց զբաղվածությունն էլ շատ ծանր է, որովհետև մենք գիտենք գյուղում ինչ ծանր կյանքով են ապրում մարդիկ, և տեղեկացվածության նաև որոշակի դժվարություններ կան։ Հետևաբար, ինչ է ստացվում, որ գյուղական բնակչությունը ավելի պակաս, կարծում եմ, դա է պատճառը, տեղեկացված լինելով, ավելի շատ է աջակցում իշխանություններին, որովհետև ինչքան տեղյակ ես, ովքեր են մեր իշխանությունները, այնքան դեմ ես իրենց։ Սա ուղիղ համեմատական է։ Եվ նաև վերջին կարևոր արձանագրումը, որ կուզեմ անել և մեր եզրահանգումը, թե ինչքան ընդդիմադիր ձայներ փոշիացան։ Այս սա ամենակարևորն է ընկալելու, մոտ 13 տոկոս ավել ձայն է փոշիացել։ Դրանցից 8 տոկոսը մաքուր ընդդիմադիր էր, որ ես կհամարեմ ընդդիմադիր, որը հնարավորություն ուներ կապիտալիզացվելու և չփոշիանալու, եթե ճիշտ միավորում լիներ այդտեղ։ Եվ ահա այս փոշիացած ձայները ավելացավ Դոնթի բանաձևով, չեմ ուզում ծանրաբեռնել ձեզ, բայց այս փոշիացած ձայները ավելանում են անցած կուսակցություններին, և ով որ ավելի շատ ձայն է հավաքել, նրան ավելի շատ ձայն է գնում։ Եվ այստեղից 7 տոկոս ստացավ ՔՊ-ն, և այդ 48-ը վերածվեց 46, 47 այդտեղ տոկոսներով, այդքան տոկոսի։ Հետևաբար, ինչ եզրահանգում կա։ Առաջին հերթին ձայները չպետք է փոշիացնել, ուշադիր լինել, ինչ է դա նշանակում և ինչ միավորումներն են, ովքեր տրամաբանական են և արժի որ խոսեն իրար հետ, որպեսզի պաշտպանեն ընդդիմադիր ձայնը և կապիտալիզացնեն որպես իրական ձայներ, այլ ոչ թե փոշի։ Երկրորդը, որ պետք է աշխատել գյուղական բնակավայրերի մեր հարգարժան հայրենակիցների հետ և ավելի իրազեկ դարձնել, թե ինչ է կատարվում և ինչ արհավիրք է իր հետ բերում այս իշխանությունը։ Եվ երրորդ կարևոր արձանագրումը՝ այս իշխանությունը չունի բացարձակ աջակցություն մեր ժողովրդի։ Մենք ուղղակի սա պիտի իմանանք և նաև որպես քաղաքական ուժեր, որպես մարդիկ, ովքեր հասկանում են ինչ է կատարվում, տարածեն այս ինֆորմացիան, որ այս փոքր թվով մարդիկ, ովքեր ժողովրդավար երկրում մեծամասնությունը պիտի իշխի, իրանք մեծամասնություն չեն, բայց մանիպուլյացիաներով, տարբեր բանաձևերով, տարբեր վարքագծով սրան նրան վարկաբեկելով, վախացնելով, սարսափեցնելով, որ մարդիկ կարծիք նույնիսկ դժվարանում են արդեն այդ արտահայտեն, նրանք կարողանում են ճնշել ընդդիմադիր ձայնը բանտարկություններով, տարբեր իրավական միջոցներով, եւ այս փոքրիկ խմբակը արդյունքում կարողանում է դեռևս պահել իշխանություն։ Սա դասերն է, որ պիտի քաղել ու նայել դեպի 2026։ Գրեք, բայց փորձագետներ կան, որ նշում են, որ իրական պարլամենտարիզմում, հա, նորմալ է, որ իշխանությունը օրինակ 50 պլյուս չի հավաքում ու պետքա մի քիչ ավելի քիչ հավաքի, այսինքն դա նորմալ է, որ 50 պլյուս չեն հավաքում իշխանությունը, եթե ժողովրդավար երկրի մասին է։ Ես չեմ համարում աննորմալ, ես համարում եմ, որ դա հնարավորություն է ընդդիմադիր ձայներ ունեցող, հայացք ունեցող մարդկանց ճիշտ վարվելու ձևով եւ հետևանքով փոխել երկրում իշխանությունը։ Ինչը մենք հասկանում ենք, որ գիտակից մարդիկ գիտեն, որ այս իշխանությունը ազգային անվտանգության սպառնալիք է։ Վաղը Հայաստան, եթե կգան կապրեն ադրբեջանցիներ, եկեք մենք հիշենք, որ այսօր մենք այդ մասին իմացել ենք ու չենք փոխել այս իշխանություններին, ովքեր կետ առ կետ կատարելու են Ալիևի պահանջները, որոնցից մեկը օրինակ դա է։ Ես օրինակ եմ բերում։ Վտանգը, որը այսպես թղթի վրա չէ։ Սա մեզ մոտ ոչ թե տանկերով, այլ մեքենաներով հողում եմ անում Ալիևին, ինչը այս իշխանությունները իշխանություն պահելու համար ամեն քայլի պատրաստ լինելու հետևանքով մենք այդ պատկերը կարող ենք ունենալ։ Ես մի հարց եմ ուզում բարձրաձայնել ներքաղաքական, որ երիտասարդներին շատ հետաքրքրում է։ Մեր երկրում մի հատ սենց հետաքրքիր բան է տեղի ունենում, հա, անկախությունից սկսված, որ մարդիկ ընդհանրապես ընտրում են անձերի։ Այսինքն ոչ թե ընտրում են գաղափարի համար, այլ ընտրում են, որ այս մարդն է, որ եթե այս կուսակցությունը վաղը մյուս մարդը ղեկավարի, այլ այս կուսակցությունը ձայն չի հավաքի, որովհետև անձի համար են ընտրում։ Հիմա եթե ուրիշ երկրների օրինակ բերենք, հա, չգիտեմ, օրինակ եվրոպական երկրների, ի պատիվ մեր երկրի շատ սիրելի եվրոպամետների, որոնք մեզ համարում են ռուսական գործակալներ, հա, հիմա շատ մարդիկ կան, որոնք մեզ նայում են, մտածում են, այս հաղորդումից առաջ, զավեշտալի է, նույնիսկ չեմ կարող արձագանքել։ Մարդիկ կան հիմա մտածում են, որ այս հաղորդումից առաջ Կիրիենկոն է ինձ զանգարել, ինչ-որ ուղղաթիռ տվել, հա, որ այս հաղորդումը վարեմ։ Ինձ էլ ուղիղ ասել ինչ պատասխանեմ հարցերին։ Տեսավ գծած այս ամեն ինչը Ռուսաստանի կողմից, բնականաբար։ Հիմա եթե նայում ենք եվրոպական երկրներին, այնտեղ մարդիկ ընտրում են գաղափարների համար ինչ որ X կուսակցություն։ Ու դա է պատճառը, որ եթե այդ կուսակցությունը ընտրվում է, այդ կուսակցության վարչապետը ինչ որ մի ժամանակ հետո հրաժարական է տալիս, որ խնդիր չի լինում, որովհետև թիմից գալիս է մյուս մարդը, այսինքն այնտեղ անձին չեն ընտրում, այնտեղ ընտրում են գաղափարներին, հա, ինչ որ գաղափար են X ընտրում, ու դրա հետևից ժողովուրդը գնում է։ Մեր երկրում միշտ անձեր են ընտրել ու մտածում եմ, որ այս դեպքում էլ արդեն 2026-ին էլի անձերի կընտրեն։ Այո, այդ վտանգը կա, եւ եթե մենք նայենք, ինչպիսի մոտեցում ուրեմն պիտի ունենանք, տեսեք, մենք կարող ենք այդ փաստը արձանագրել, կարող ենք դա չընդունել, կարող ենք դրա դեմ պայքարել, բայց դա որ փաստ է, մենք դա պիտի ուղղակի ճանաչենք խնդիրը եւ իմանալով խնդիրը գնանք այնպիսի լուծումների, որոնք հետագայում կկարողանան այդ խնդիրը լուծել։ Հիմա դա նշանակում է հետեւյալը. մեր հասարակությունը հետաքրքրված է կոնկրետ անձով, ով որ պիտի ներկայացնի իրան մեր երկիրը, այսպես ասեմ։ Բայց դա բավարար չէ։ Գոնե մենք հո հասկանում ենք, որ անձով չի պայմանավորված թիմը, ծրագիրը, սկզբունքները, այսինքն այս բոլորը կարևորագույն էլեմենտներ են որակով կառավարման։ Եւ այն մարդիկ, ովքեր դա հասկանում են, գիտեն, հենց այդպես էլ պիտի պատրաստվեն։ Ու դրա համար, օրինակ, մենք, մեզ համար ապրելու երկիրը դա թիմ է։ Եվ մենք տարբեր համայնքներում մասնակցել ենք, 22 համայնքում ընտրությունների ենք մասնակցել, տարբեր անձերով, թիմերով եւ տարբեր ծրագրերով տվյալ համայնքի համար ու ստեղծել մի կառույց, որտեղ որևէ մեկը առանձին տեսանելի սենց առաջնային կերպարը չէ։ Մեր թիմում, օրինակ, մենք որ գնում ենք, չգիտեմ, Վանաձոր կամ գնում ենք Նոյեմբերյան, տարբեր մարդիկ են այնտեղ ավելի առաջնային, որովհետև ճանաչելի են մարդկանց, շփվել են, աշխատում են իրենց հետ ու իրենց համար։ Առաջիկա ընտրություններում, այո, մենք հասկանում ենք, որ այդպես է մեր ժողովուրդը դեռ վերաբերում մտածում, ու ի դեպ սա բնական է, որովհետև սա զարգացող պարլամենտարիզմի ժամանակաշրջան ենք։ Դուք եթե հիշում եք, մենք նախագահ էինք ընտրում, այլ ոչ թե կուսակցությունները, այդ հիմա է որ փոխել ենք կարգը ու ժողովուրդը այսպես միանգամից նախագահականից անցավ սկսեց պարլամենտ, բայց դեռ կուսակցություններ եւ քաղաքական համակարգը կայացած չէր, այսինքն պատրաստ չէինք այս ձևով ընտրությունների։ Հիմա ունենք այն ինչ որ ունենք։ Հիմա ինձ հարցնեք, ես կասեմ, որ այո, դեռևս կուսակցական քաղաքական համակարգի չզարգացվածության պայմաններում բերել այնպիսի պարլամենտարիզմին բնորոշ օրենք, ինչպիսին Գերմանիայում կամ Անգլիայում է, սխալ է։ ճիշտ չէր։ Բայց հիմա այս պահին դա ունենք եւ հետեւաբար մենք պիտի ուրեմն եւ դա իմանանք եւ դա փոխենք, այսինքն անձերը համադրենք թիմերով եւ ծրագրերով, որպեսզի վստահ լինենք, որ պետությունը զարգանում է, այլ ոչ թե մեկ անձից կախված, մեկ որ Նիկոլ Փաշինյան չլինի, ԿՊ-ն կքանդվի, ինչպես նաև մի շարք անձիկ տարբեր թիմերում եթե չլինեն, կքանդվի։ Մեր թիմը, ես չլինեմ, աշխատելու է, լինելու է։ Ով էլ չլինի, թիմը լինելու է։ Եւ այդ առումով սա ես մեծ ուրախությամբ եմ ասում եւ ծրագրերով եւ համայնքներում մեր ներկայացվածությամբ, այսինքն ամբողջ Հայաստանում մեր ներկայացվածությամբ մենք բերում ենք այդ արժեքը, որ նախ Հայաստանը միայն Երևանը չէ, որ երկրորդ ամեն մեկը իր տեղում իր գործը պիտի անի, որ կարողանանք հաջողել, եւ երրորդ, որ սկզբունքների շուրջ են համախմբված մարդիկ, ու ինչ արհավիրք էլ մեզ հետ պատահի ու պատահեց, մենք ընկեր կորցրեցինք, մեր գործընկերը Ռուբեն Վարդանյան Բաքվի բանտում է, մեր ընկերոջ Փարաքարում ոճրագործները վերացրեցին, այսինքն այս արհավիրքները ում հետ պատահեր, պիտի արդեն չլինեին, բայց մենք ոտքի վրա ենք եւ մենք համարում ենք, որ անելիք ունենք քաղաքական դաշտը առողջացնելու, իրական քաղաքականություն բերել եւ իրացնել եւ հնարավորություն տալ երիտասարդներին չխուսափել քաղաքականությունից, քանի որ որ դարձնում են քաղաքականություն այդպես անձնակենտրոն միտեղ, որ ասում են դե այս մեկն է, կամ իր հետ են, կամ իր հետ չեն, ու ավարտվեց, չէ։ Այդտեղ կան գաղափարներ, կան ծրագրեր, որոնց հետամուտ լինելու համար պետք է միավորվել, մասնակից լինել ու փորձել փոխել։ Տիկին Թալինյան, իշխանությունը ասում է, որ իրանք մեզ տանում են դեպի Եվրոպա, իշխանությունը ասում է, որ մեզ տանում են դեպի խաղաղություն, իշխանությունը ասում է, որ իրանք բոլոր երկրների հետ բալանսավորված արտաքին քաղաքականություն են վարում, որ զարգացնում են մեր տնտեսությունը, հա, տարբեր տնտեսական ճյուղեր եւ այլն եւ այլն։ Իշխանությունը նկատել է, որ չունի երիտասարդների աջակցություն, Նիկոլ Փաշինյանը սրտի կանում վիդեոներով ու երիտասարդների որոշ հատվածի ուշադրությունը էլի գոնե փորձում է շահի։ Այսինքն իշխանությունը բոլոր ոլորտներում ասում է, որ ինքը այս ամեն ինչը անում է ու կարևոր բերում է խաղաղություն, որը իրանց 2026-ի հիմնական այսպես ընտրվելու փաստաթուղթն է, այսպես ասած լինելու։ Այ ընդդիմությանը էլ ինչ տեղ է մնում, այսինքն ինչ առաջարկ ունի ընդդիմությունը, որ օրինակ իշխանությանը այդ առաջարկով ջախջախի, ասում է, չգիտեմ, հա, ասում են, որ մենք ուզում ենք արժանապատիվ խաղաղություն, իշխանությունը ասում է, չի կարելի լինի արժանապատիվ խաղաղություն, որովհետև մենք այնպես ենք պարտվել, որ մենակ այս տիպի խաղաղություն կարելի լինում, մենակ մենք դա կարանք տանենք։ Այ ինչ է պատկերացնում ընդդիմությունը, ինչ կարա անի ընդդիմությունը։ Իրականում մի քանի շատ ծավալուն հարցեր տվեցիր, Ամրե ջան, ես փորձեմ հիմնական թեզերին անդրադառնամ։ Իրականում, երբ որ նախ երիտասարդների պահով, այո, այդ սրտիկները թիրախավորել են երիտասարդների, բայց ես մեր երիտասարդների մասին այդքան վատ կարծիքի չեմ, որ մտածեմ, որ սրտիկներով կարելի է իրանց սենց ամբողջովին գերել այս տեսակ բաներով, երբ որ Բաքվի բանտում, օրինակ, նստած են մեր հայրենակիցները, իրենց հորեղբայրները, բարեկամները, քեռիները, ու այդ տեսակ երկրի վարչապետը, եթե սրտիկ է անում, մեր երիտասարդները պիտի իրենց հարցեր տան, ասեն, էս նորմալ է, մենք անգամ տարական ապրումակցություն չունենք, չէ՞ որ այդ մարդիկ էլ են նայում այդ նույն վարչապետին, ում հարազատները Բաքվի բանտում են գերության մեջ ամեն օր, այսօր արդեն 46-րդ օրն է, որ նրանք զանգ չեն ունեցել իրենց հարազատի հետ ու չգիտեն ողջ են թե ոչ։ Ու այդ երկրի վարչապետը սրտիկ է անում։ Հիմա ես ուզում եմ մեր շատ սիրելի երիտասարդներին, լավ բան է սրտիկ արեք, ուրախացեք, սրճարան գնացեք, դա չի քննարկվում, բայց երբ որ ձեր վարչապետն է դրանով զբաղված, դա համարեք պրոբլեմ։ Դա համարեք, որ ինքը այնքան վատ կարծիքի է ձեր մասին, որ մտածում է կարա ձեզ սրտիկներով խաբի։ Նա փորձում է ձեզ մանիպուլացնել, թե ինքը ամենա, չգիտեմ, ինչ ֆանին է, ով է, չգիտեմ։ Շշտ մարդիկ կարան սրտիկ անեն։ Քո գործը սրտիկ անելը չի։ Սա մենք պիտի սովորենք, վարչապետն ինչ պիտի անի, նախարարն ինչ, պատգամավորը ինչ, եւ ով որտեղում ինչով պիտի զբաղված լինի, որ մեր երիտասարդները սա իմանան, նրա այդ մանիպուլյացիաները չեն կարող ազդել ու չպիտի ազդեն։ Իսկ ես բարձր կարծիքի եմ մեր երիտասարդների մասին, իրենք դեռ ճանաչելու են ինչպես տարբերակել մարդկանց, ուժերին, խոսքը, խոստումը, գործը, բազմաթիվ բաներ կա մտածելու եւ վարվելու։ Ինչ վերաբերվում է այն թեզերին, որ խաղաղություն է բերել եւ արժանապատիվ խաղաղություն լինել չի կարող։ Ուրեմն նախ այդպես կարող է խոսել միայն մարդ, ով ընդհանրապես չգիտի արժանապատվությունն ինչ է։ Երբ որ նա ի լուր աշխարհի հայտարարություններ է անում, որից հետո, օրինակ, Արցախը Հայաստան է եւ վերջ, որից հետո պարտություն է կրում եւ հակառակորդ երկրի նախագահը ծաղրում է իրեն, անվանում հարբեցող, ինքը նորից պահում է իր իշխանությունը, ընտրվում է ու գնում բանակցելու մարդու հետ, ով որ իրեն անվանել է հարբեցող։ Չէ, արժանապատիվ խաղաղություն լինել չի կարող այդպիսի իշխանության հետ։ Բայց եկեք համաձայնվենք, որ մեր իշխանությունները նաև արտաքին աշխարհից ունեն բավական աջակցություն, Հիմա շարունակենք։ Այսինքն արժանապատվությունը մոռացանք։ Այո, Նիկոլ Փաշինյանի հետ արժանապատիվ խաղաղություն ուղղակի չակնկալեք։ Նիկոլ Փաշինյանի հետ լինելու է մեկ տեսակի խաղաղություն։ Կկուն գիտեք, որպեսզի կկվի առակն է, որպեսզի իր բունը պահի, հերթով իր կկուներին տալիս է, ինչ ուզում է անում է, ու վերջում էլի չի պահում։ Հերթով պայմանները, պահանջները նա կատարելու է Ալիևի, որպեսզի լինի խաղաղություն այնպես, ինչպես ինքն է պատկերացնում, իսկ դա նշանակում է հանկարծ սահմանին չկրակեք, որովհետև եթե մի կրակոց լինի, իր փուչիկը խաղաղության տրաքելու է։ Հայաստանի Հանրապետության տարածքում են գտնվում ադրբեջանցի զինվորները, օկուպացրել են Սյունիքից հատված եւ Վայոց ձորից Ջերմուկում են գտնվում։ Դա խաղաղություն է։ Ձեր որդիները, զավակները գտնվում են մեկի մոտ պատանդ ու քեզ չեն վերադարձնում, բայց ասում են քեզ հետ խաղաղություն է։ Դա խաղաղություն է։ Ու ամեն անգամ, օրինակ, քեզ պարտադրում են փոխել քո, չգիտեմ, սննդակարգը, սահմանադրությունը։ Եթե դու չփոխես, ինքը անելու է ինչ որ ուզում է, դու դա փոխում ես, դա խաղաղություն է, որտեղ այդտեղ Դե ասում են, որ պատերազմել չենք կարող։ Հիմա դա եմ ասում, դա կկվի պատմությունն է։ Արդեն 20 թվականին տեղի է ունեցել արհավիրքը, 26-րդ թվականն ենք մտնում, 6 տարի մենք պետք է ամբողջական համապարփակ անվտանգային համակարգ ունենանք։ Դա նշանակում է յուրաքանչյուր ոք պիտի իր տեղը իմանար վտանգի պարագայում։ Այո, անել ամեն բան, որ պատերազմ չլինի, անել ամեն բան, որ թշնամին չկրակի, իսկ դրա տակ ես ամեն ինչ նկատի ունեմ, եւ դիվանագիտական, եւ ինչ ուզում ես արա, գնա աղերսի, այո, բայց այդ ժամանակը ոնց ես օգտագործել։ Մի հատ բունկեր ունենք, իսկ եթե թշնամին որոշի, որ իրեն չի բավարարում այն ինչ որ դու իրեն տալիս ես, ավելին է ուզում, Երևանն էլ Իրևան է կոչում ու հետն ուզում է, ինչ ես անելու։ Ասելու ես, եկեք բոլորով գնանք լոռի տեղավորվենք, ոնց որ լոռի հետ խնդիր չունեն, էլի, ոնց որ կարող է մի քիչ էս կողմ գանք, տանք իրենց։ Հիմա դա շարունակելով, սա ինչ եմ ասում, լավ է, խաղաղություն պիտի ոչ միայն լինի, խաղաղությունը պիտի լինի երաշխավորված, երաշխավորված ում կողմից, շահերի, ոչ թե անձերի, ոչ թե Ռուսաստանի, որի գործակալ ենք ես եւ դու, կամ Ամերիկայի, որի գործակալ եմ երևի ես էլ մի քիչ ամերիկյան համալսարան եմ ավարտել ու անգլերեն եմ խոսում, որովհետեւ սենց է, չէ, որոշվում ով ինչ է, եթե վարժ ռուսերեն ես խոսում, մեր Ռուսաստանի Հաջորդ ոդկասթը անգլերենով է լինելու, այնպես որ ես էլ պակաս գործակալ։ Հա, արդեն կդառնաս, որովհետեւ տենց հեշտ տենց է, ինչ որ օդում ինչ որ բան ասեն ու ասવા, դե դու էլ ես։ Եկել մի բան ավելացնեմ։ Ժողովուրդը հեշտ բան է ուզում, չէ՞, սկսել, որ թե ընդդիմությունը, թե իշխանությունը իրանք այնքան հեշտ բան են սկսել խոսալ։ Այն երկու բառով են արդեն, հա, իրանց ուզածը սկսում ձևակերպել, չգիտեմ, ապագա կա կամ լավ սովորի, որ լավ կրթվես, կրթվել է նորաձև է, հա, այսինքն այդ կարգ են հասել, այսինքն շատ հեշտ է ընդհանուր մտածելու, հա, այդ տեղը։ Ու դրա համար է պետք գիտակից եւ խորությունը հասկացող նոր սերունդ։ Ու դրա համար իմ հույսը, ճիշտ ասած, ավելի շատ դուք եք, որովհետեւ պետք է կարդալ, պետք է կրթվել, մարդ չի ուզում բառը օգտագործի, հասկանալ։ Կարդալը մի բան է, հասկանալը ուրիշ։ Խորամուխ լինելը լրիվ այլ բան։ Այո, մակերեսային բաներ ամենքը կարող են ասել։ Եթե դու ուզում ես քեզ խաբեն, ոչ մի բանի մեջ խորամուխ մի եղի։ Տես ով ինչ է ասում, լսի գնա։ Եթե դու ուզում ես քեզ չխաբեն, դա որոշում է ի դեպ։ Դա գիտելիք չի, ոչ մի բան չի, դա որոշում է։ Դու սկսում ես ստուգել, դու սկսում ես ասել մի րոպե, մի հատ հարց տամ։ Ու մեկ էլ այդ հարցից տեսնում ես, որ ամեն ինչ այդպես չի, ինչպես քեզ ասում են։ Դրա համար կրկնում եմ, խաբվելը դա որոշում է։ Եվ եթե դու ուզում ես քեզ չխաբեն, բազմաթիվ ձևեր կան։ Հետևաբար եկեք որոշենք։ Եվ այս առումով նորից գալով, իսկ ինչպես անել, որ խաղաղությունը լինի երաշխավորված ու կայուն, այլ ոչ թե մազից կախված Ալիևի քմահաճույքին, եւ Ալիևն է որոշում, մեզ մոտ խաղաղություն կա թե չէ։ Մենք պիտի կարողանանք բերել այստեղ ու համադրել կարևորագույն շահեր գերտերությունների, թե տնտեսական, թե տեղեկատվական, տեխնոլոգիական, ինչի ունակությունը մենք ունենք, մեր ժողովուրդը, մենք ընդունում ենք, չէ, խելացի ազգ է, տեղեկատվական տեխնոլոգիաների մեջ։ Տես, դու կասկածով ես վերաբերում, ես դեռ հույս ունեմ, որ այդպես է, ես այդպիսի հիմնարկում եմ աշխատել, փառահեղ ուղեղներ ունենք։ Ցավոք սրտի նրանք մեզ համար չեն աշխատում շատ հաճախ, որովհետև իրանց ավելի պահանջված են դրսում։ Պահանջված լինեն իրենք, տեղեկատվական տեխնոլոգիաների լուծումներով մենք պիտի պաշտպանենք մեզ, մեր սահմանը, մեր ունեցվածքը, միևնույն ժամանակ համադրելով գերտերությունների շահեր։ Տեսեք, այսօր ինչով են ասում, թե չի լինելու պատերազմ, չի արձակվելու Ալիևը, որովհետև Տրամպի ուղի են արել։ Օրինակ, համարեմ, դեռ չեմ բանանում, քննադատում, թողնեմ թուղթը, հա, իր մանրամասներով, ախնջոդոտով եւ փոխադարձելիությունը թողնեմ։ Ուղղակի Տրամպի ուղի է, հույս ունեմ, որ ամերիկյան շահը թույլ չի տա, որ այդտեղ տեղ ունի։ Այդտեղ տակը գտնվում է Իրանը, ով ուղիղ հակասություն ունի Ամերիկայի հետ։ Այդտեղ ԵԱՏՄ սահման է։ Այսօր Հայաստան ասում եք, Նիկոլ Փաշինյան ասում է, գնում եմ Եվրոպա, ԵԱՏՄ-ի անդամ է, ինքը դուրս է եկել ԵԱՏՄ-ից, ՀԱՊԿ-ից դուրս է եկել, որ ինչա, այդ է, իսկ ոնց կար, չի կարող, ինչու, որովհետև տնտեսական շրջանառությունը ամենամեծ Ռուսաստանի հետ է։ Ինչու Եվրոպայի հետ չէ։ Շատ պարզ պատճառով, մեր ստանդարտները այդտեղ չեն, այո։ Թեզը ոնց հասկանում հետևյալն է, ինքը ասում է, որ հիմա բոլոր գերտերությունները զբաղված են իրար գործերով ու չեն կարող մեզ օգնել, հա, թե Ադրբեջանի, թե Թուրքիայի հետ հարաբերությունները շտկելու հարցով, դրա համար քանի որ իրանց գլուխը խառն է, հա, կոպիտ ասած, եկեք մենք մերոնցով ոնց որ ասում է այդ հարցը լուծենք իրար հետ։ Եվ էլի մենք մերոնցով եւ միշտ տենց պետք է լինի, բայց շահերը միշտ առկա են, ով որտեղ ինչ պատերազմ ուզում է մղի։ Միշտ կան շահեր, որոնք փոփոխվում են, եթե դա ի նկատի ունեք, այո, եւ հենց այդ փոփոխվելուց էլ պիտի մենք օգտվենք։ Շահերը երբեք նույնը չեն։ Դրա համար Ռուսաստանը մեզ մեկ բարեկամ է, մեկ թշնամի։ Չէ՞ որ նայում ենք, մենք էլ մնում ասում ենք, էլի մեզ գցեցին ռուսները, այսինքն ինչ որ մի ժամանակ բարեկամ էին, ինչ որ մի ժամանակ մեզ գցեցին, մեր ժողովուրդն է, տնտեսական կապերով շատ ավելի շատ է Իհարկե, այդ դրա հետ նույնիսկ դրա այդտեղ չեմ գալիս։ Այո, մենք այսօր ամենամեծ շրջանառությունը Ռուսաստանի հետ ունենք, որտեղ հանկարծ դա կտրես, կկործանվի մեր ժողովուրդը, տնտեսությունը եւ այլն, բայց այդ դեռ թողնեմ։ Տեսեք, պարբերաբար ասում ենք, մեզ, այսինքն մի պահ մեր շահերը համընկնում են, որպեսզի դա թարգմանեմ այսպես շահերի համադրման եւ քաղաքականության ոլորտ։ Մի պահ շահերը համընկնում են, մի պահ չեն համընկնում։ Ու դա լինելու է բոլորի հետ։ Ամերիկայի հետ այդպես լինելու, Եվրոպայի, բոլորի, Թուրքիայի։ Մի պահ իրենց հիմա ինչ ա պետք, որ Հայաստանը գնա իրենց, այսպես դեպի իրենց։ Եվ իրենք հիմա դա անում են սիրուն, շատ նրբորեն, թուրքական դիվանագիտությամբ, որը փայլուն դիվանագիտություն է, ասելով որ դու մի անհանգստացի, քեզ ոչ ոք պետք չի, ես քո կողքին եմ։ Իսկ մենք ունենք կամ ունեցել ենք այդ դիվանագիտությունը ընդհանրապես։ Մենք սխալներ շատ ենք թույլ տվել։ Մեր դիվանագիտությունը իմ կարծիքով բավական անկախ ու բավական ճկուն չի, որպեսզի ինչ որ։ Այո, մենք չենք կարողացել այդ շահերը համադրել։ Տեսեք, մենք տվել ենք ռազմավարական նշանակության կառույցներ եւ ինստիտուտներ մեկին ու բոլորը մեկին։ Մենք չենք կարողացել այսպես դիվերսիֆիկացնել այդ բոլոր ռիսկերը։ Այո, ուզեցել ենք, մտածել ենք, չեմ կարողացել, եկեք ես դա չմեկնաբանեմ, փաստա որ չենք կարողացել։ Մենք ունենք երկրների օրինակ տեսակներ, որոնք դա արել են։ Ֆինլանդիան։ Ֆինլանդիան երկար ժամանակ չի եղել ՆԱՏՕ-ի անդամ, չէ, բայց եվրոպական արևմտյան, չէ, քաղաքակրթական երկիր է, բայց նա հասկացել է, որ սահման լինելով Ռուսաստանի հետ կարիք չունի ինքը մտնել ՆԱՏՕ, որովհետև դա կարող է հետագայում այլ խնդիրներ իր համար առաջացնել։ Միայն այս դեպքերից հետո, երբ որ Ուկրաինա տեղի ունեցավ այս պատերազմը Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև, Ֆինլանդիան վտանգ զգաց, անհանգստացավ, նոր վերջերս հայտ է ներկայացրել եւ Թուրքիան փորձել է խոչընդոտել, ինչեւ այդտեղ չգնանք։ Ինչ եմ ուզում ասել, Ֆինլանդիան ինչ մոդել էր։ Կամրջի մոդել, որտեղ շահերը համադրվում էին։ Ոչ Ռուսաստանի հետ խնդիր ուներ, ոչ Արևմուտքի։ Մենք կարող ենք այդպիսի մոդել ստեղծել։ Մենք կարող ենք ունենալ շահերի համադրում, այո, կարող ենք։ Եթե որովհետեւ մեր երկիրը տարածքը, որ քարտեզին նայեք, գտնվում է այնտեղ, որտեղ խաչվում են քաղաքակրթություններ։ Իսկ մենք խոսում ենք պատկերավոր ասած համ արևելքի լեզվով, համ արևմուտքի։ Եվ մենք կարող ենք լինել այ հենց այս կռվի մեջ օրինակ, հենց այն ուժը, երկիրը, տարածքը, որը ասում է՝ եկեք նստենք, խոսենք, հասկանանք։ Իսկ մենք դա չենք անում։ Հիմա մեր ժողովուրդը նայում է, ասում է, բայց բոլոր ձախողվել եք, բոլոր ֆեյլ եք եղել ու հիմա մենք ոնց ձեզ ընտրենք, չեն ուզում գնալ ընտրությունների ու արդյունքում իշխանությունն է վերարտադրվում։ Ու մի բան էլ էստեղ, եթե նոր ավելացնեմ, իշխանությունը երկու հիմնական թեզ ուներ մինչև իշխանություն գալը, նախ որ երրորդ ժամկետով ղեկավար չպետք է ընտրվի, հիմա իրանք գնում են երրորդ ժամկետի ու նաև հանրային հեռուստաընկերության մասին, որոնք նախկինում ասում էին, չէ, որ կուսակցականացված է ծայրահեղ եւ այլն եւ այլն, ու մի երկու բառով էլ կխնդրեի ներկայիս հանրայինը, հա, նկարագրեք։ Տես, երբ որ ասում ենք բոլորը ձախողվել են, բոլոր ընդդիմադիրները վատն են, այս բոլոր սահմանումը դարձնում է անհնարին գտնելու եւ տեսնելու իրականությունը։ Տես, երբ որ օրինակ դասից ուշանում են 1-2-ը, մեկ էլ դասախոսը ասի բոլոր ուսանողները ուշանում են, բայց բոլորը չեն ուշանում, չէ՞։ Մի քանի պարտաճանաչները միշտ կան։ Եվ երբ որ դու ասում ես բոլորը ուշանում են, դու նախ առաջինը քեզ ես զրկում հնարավորությունից ճանաչելու այն պարտաճանաչներին։ Եվ երկրորդ դեմոտիվացնում ես պարտաճանաչներին լինելու այդպիսին։ Ավելի քաղաքական օրինակ բերեմ, Ադրբեջանը հարձակում է Հայաստանի վրա, միջազգային հանրությունը ասում է երկու կողմերին զսպվածության կոչ ենք անում։ Հավասարացնում է։ Այո, եւ Հայաստանը այդ դեպքում կամ հայ ժողովուրդը ասում է, դե եթե մեզ հավասարացնում ես ավտորիտար Ադրբեջանի հետ, այդ ինչի ենք մենք նույն ձևի մեզ, այնա մենք էլ այդպես ուրեմն վարվենք, ագրեսիվ լինենք, ժողովրդավար չլինենք։ Օրինակ եմ ասում, շատ լավ համեմատություն էր։ Այսինքն դեմոտիվացվում ես լինել ավելի լավը։ Եւ այդ բոլորը վատն են բնութագիրը միշտ այդ դերը կատարում է, բայց դեռ ամենավատնն է, որ ինքդ քեզ է զրկում հնարավորությունից տեսնելու լավերին։ Եւ հետեւաբար ոչ, ընդդիմության մեջ շատ լավերը կան, կան որակով առողջ ուժեր։ Այո, կան նաև նախկին ընդդիմադիրներ, նախկին իշխանություններ, ովքեր այսօր ընդդիմադիր են եւ իրավմամբ ասելիք ունի ժողովուրդը իրենց ու պիտի տարանջատի։ Երբ, որ դեպքում, արդյոք բոլորը այդպես էին, թե ոչ։ Եվ սա կարևոր է հենց մարդկանց համար, հենց այդ տեքստը արտաբերողի համար։ Այո, դա ձեռնտու է իշխանությանը։ Նա ուրախանում է, երբ որ մեր ժողովուրդը բոլորին նույն չափով է չափում ու չի տարբերակում, չի տեսնում առանձին վերցրած մարդկանց, չգիտեմ, Ռաֆի Հովհաննիսյանին, Արման Թաթոյանին, Մանե Թանդիլյանին, Նորիկ Նորիկյանին, օրինակ եմ ասում։ Ոնց ա որ իրանք էլ են ընդդիմադիր, ինչ որ բան են արել, խաբել են ինչ որ մի օր, ինչ որ գործողություն են արել, որը մեր երկիրը այսպես կործանել է, ինչ որ շանս են ունեցել, իրանց չափով մի քիչ օգտագործել են։ Այդքան են հնարավորություն ունեցել, Բայց դա այդքան են իշխանությունն ու խորհրդարանական ընդդիմությունն է մեղավոր, թե այն ընդդիմությունն է մեղավոր, ովքեր որ դաշտում են, բայց շատ ակտիվ չեն, որ Դու չես կարող լինել շատ ակտիվ որոշակի սահմանափակումների պարագայում, Համլետ ջան։ Ակնհայտ է նույն ներկայացվածությունը խորհրդարանում։ Ակնհայտ է, որ խորհրդարանական ուժերը միշտ ավելի տեսանելի են եւ ավելի լիազորված են, որովհետեւ նրանք արդեն ձայն ունեն ժողովրդի կողմից ստացված որոշ բաներ ներկայացնելու։ Եւ դա շատ ձեռնտու ընդդիմություն է իշխանությանը, երբ որ կարելի է մեղադրել եւ քրեական գործերով նրանց վրա փորձել ճնշումներ գործադրել։ Չէ, հարց է առաջանում, ինչի մեկի հանդեպ անում են, մյուսի հանդեպ ոչ։ Դուք ընդդիմադիր չեք, ձեր հանդեպ չեն անում։ Ուրեմն ասեմ հետեւյալ սկզբունքը, որով նրանք շարժվում են։ Առաջին հերթին ըստ վտանգավորության աստիճանի։ Երկրորդ հերթին նրանք նայում են բոլոր մարդկանց վրա հնարավոր ընդդիմախոսներ, տես, ես էլ եմ բոլորը օգտագործում։ Այդ լավ չի, բոլորի հանդեպ չի։ Հիմնական ընդդիմախոսների ունենալ գործիքը իրավական եւ անհրաժեշտ պահին, երբ որ տվյալ անձը այլևս անհարմար է, իրենց նեղություն է պատճառում, այդ պահին օգտագործել։ Ուր մնաց արդարադատությունը։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, այն զանգովի դատավորները բան։ Բոլորին, շատերին զանգում է։ Հատուկենտ այո, մարդիկ կան, որ պարկեշտ են եւ իրենց պիտի տարբերեն եւ իմանան, որ հույս կա հենց իրենց միջոցով վերականգնելու դատական համակարգը, բայց որ մեծ մասը Նիկոլ Փաշինյանի զանգով է կողմնորոշում, ցավոք սրտի այսօր այդպես է։ Այս մարդը ինչ քննադատել է, դա էլ արել է, հենց ինքը անում է։ Այո, խոսեցիք նաև հարց հնչեցրեցիք երրորդ ժամկետի մասին։ Հիմա ինքը կասի, դե օրենքը հիմա թույլ է տալիս։ Այո, եւ Սերժ Սարգսյանն էլ էր փոխել օրենքը այնպես, որ թույլ տար իրեն նորից ընտրվելու երրորդ, չորրորդ, հինգերորդ ժամկետներով։ Ժամանակին Ամերիկան, որ կայանում էր, հիմնադիր հայրերը նույնպես հնարավորություն ունեին ամեն տարի, ամեն անգամ իրենք ընտրվելու։ Նրանք օրենքը փոխել են այնպես, որ նախագահը երկրորդ անգամից ավելին չկարողանա առաջադրվել։ Իրենք իրենց դեմ օրենք են, այսպես դեմ լավ իմաստով։ Օրենք են ընդունել, որովհետև հասկացել են, եթե իշխանություն ես, վերարտադրվելու հավանականությունը և ռեսուրսը քո ձեռքում է, շատ ավելի մեծ է։ Եվ ուզենալով ունենալ ժողովրդավար, արդար հասարակություն, արդար բառը այստեղ առանցքային է։ Նրանք արել են փոփոխություններ, որ կարելի է մտածել առաջին հայացքից իրենց դեմ է։ Այո, հենց այդպես պիտի լինի։ Իշխանությունը առաջինը պիտի սահմանափակի իր լիազորությունները։ Մի բան, որ ոչ միայն անհնարին է ակնկալել Նիկոլ Փաշինյանից, այլև ուղղակի միամտություն է պատկերացնել, որ նա երբևէ այն կոստյումը, որը կարված էր Սերժ Սարգսյանի համար, իր հագից կհանի եւ կանի այնպիսի փոփոխություններ, որի արդյունքում չեն քաղաքականանա կրթական օջախները։ Բոլոր իրենց թիմակիցները հիմա այդ խորհուրդներում են։ Քննադատում են նախկին իշխանություններին մի այլ կարգի, որ հաստատությունները ուսումնական քաղաքականացված են։ Բոլոր խորհուրդներում իրենց նախարարներն են։ Այդ ինչպես է, որ արդեն օքեյ է։ ԿՀ-ի նախագահը իրենց կուսակիցն է, այդ այն դեպքում, որ Տիգրան Մուկուչյանին ինչ ասես ասեցին, որ կարծեմ սկի հանրապետականի անդամ էլ չէր։ ԿՀ-ի նախագահը այսօր իրենց կուսակցությունից նախորդ օրը դիմագրել դուրս եկել ու գնացել դարձել, որ իբր Ու հետո չեն էլ թաքցնում, ասում են, դե այդպես պիտի անենք, որ ընտրություններն արդար լինի։ Լուրջ, ստեղ են ասում, իա, իրոք, ասենք, ծաղր է սա, մեր բոլորի ուղեղների նկատմամբ ինքը ծաղրում է։ Եւ ես սա ցավով եմ իրականում ասում եմ, որ խնդալը չլինի, երևի կարելի է խելագարվել այս խնդանոցում, որովհետեւ այն ինչ ոչ միայն ասելա չի արել, այլև այն մանիպուլյացիաները, որով փորձում է ցույց տալ, թե ինքը իրականում ժողովրդավար է, ես ուղղակի ամաչում եմ։ Այդպես հետապնդել ընդդիմախոսներին, ընդդիմադիր համայնքապետերին, ասում շնորհակալություն էլ չեն ասում ընդդիմադիր համայնքապետերը։ Ում պիտի ասեն։ Ժողովրդի վճարած հարկերով, օրենքի սահմաններում սուբսիդիաներ ես տալիս համայնքներին, պիտի համայնքապետը ընտրված ժողովրդի կողմից գա ինչի համար ասի շնորհակալություն, որ օրենքը կիրառում է։ Կարար օրինակ օրենքը խախտեր, կարար բանտարկեր, ոչ չի բանտարկել, օրենքն էլ վրոդի սուբսիդիան հասնում է, այսպես հատկացրել է ու համայնքապետը պիտի գասի շնորհակալություն, որ օրենքը չես խախտել։ Ոնց ես համարձակվում ընդդիմադիր լինելով քո ամբողջ կենսագրությունը մտածել, որ դու մեկին շնորհակալություն քո կյանքում ինչ որ բանի համար ասել ես, եւ բազմաթիվ հարցեր։ Ես ասեն զայրույթ է գալիս, մի քիչ ավելի միգուցե էմոցիոնալ եմ խոսում, բայց ցավում եմ, որ 18 թվականի հնարավորությունը երկիրը արագ դեպի լավը փոխելու տեղի չի ունեցել եւ այդ հիասթափությունը, որ մեր ժողովուրդը այսօր ունի, կրում եմ նաեւ ես ինձ վրա, երբ որ չեն հավատում էլ ոչ մեկին, որովհետեւ այդ ալիքը ոգևորության եւ խորը հիասթափությունը այսօրվա իշխանություններից անդրադառնում է բոլորի վրա, բոլորի այս դեպքում ու մարդիկ արդեն ուղղակի հուսահատությունից, հիասթափությունից չեն ուզում ճանաչել, լսել որևէ մեկին։ Այսօր հենց այդպիսի մի հրաշալի կնոջ հետ եմ հանդիպել ֆինանսական աշխարհից, ասում է, այնքան եմ ամաչում մեր վարչապետի փոխարեն համար, որ նա է մեզ ներկայացնում։ Ես ուղղակի փակել եմ Facebook-ը, փակել եմ ամեն բան, չեմ ուզում ճանաչել ոչ մեկին, չեմ էլ ուզում գնամ ընտրության, ոչ մեկն էլ չընտրեմ։ Խոսում եմ ընդդիմադիր, չէ, որակով ընդդիմադիր կեցվածքով մարդու մասին, ով որ հիասթափություն ունի ու որոշում է չգնալ ընտրության, ինչը շատ վատ որոշում է, շատ վատ որոշում, որովհետև ահա իրենց չգնալը նպաստում է Նիկոլ Փաշինյանի վերարտադրությանը։ Դա պարզ թվաբանություն է։ Երբ որ իրենք չեն գնում, վարչական ռեսուրսի արդյունքում գնացողները ավելանում են թվաքանակով քչերի մեջ։ Դա հասարակ հանրահաշվական խնդիր է։ Ու դուք կտեսնեք, թե ոնց է ձեր հիասթափությունը, ձեր բոլորը նույնն են ասելը, ձեր չմասնակցելը, չիմանալը, չուզենալը վերածվում Նիկոլ Փաշինյանի ուժի։ Այդ ուժով իրեն պահում եք, սիրելի ընդդիմադիր հայացք ունեցողներ։ Մի թույլ տվեք, որ ընտրության տոկոսը 40 լինի, էլ չեմ ասում 27, ինչպես Երևանում էր, 27%, փոքրամասնություն է իշխում քաղաքում։ Դրա համար է աղբավայրը ամեն օր այրվում եւ շրջվում ասում են դիվերսիա է, մեկը գնացել այրել է։ Ուրեմն աղբավայրը ամեն ինչ լավ է, ամեն ինչ կարգավորված է, երբ որ ստեղծվել է նոր աղբավայր, ՓԲ-ն կա գործում է, բայց նոր աղբավայր գոյություն չունի արդեն տարիներով, կամ այդ զուտ հələ գոնե իրանց արածն եմ ասում, էլ չեմ խոսում գործարանի վերամշակման եւ այլն, ինչի մասին խոստացել են։ Բայց երբ որ մի բան են, բոլորը վատն են, բացի իրանցից։ Իրանք մեղք չունեն, որ Նուբարաշենն այրվում է եւ ժողովուրդը Երևանի անպաշտպան է, կեղտոտ օդ է շնչում։ Այդ չէ, բայց երբ որ մի հատ սրտիկ համերգ բան, այդ մենք ենք, թռնենք, թռվռանք, ուրախանանք, եկեք փակենք ամբողջ հրապարակը, ծափ ուրախություն անենք, ասենք քեֆ ենք անում, լավ ենք անում, ու ում ա ձեզ թվում, ում ինատու եք անում, ում եք զարմացնում։ Դուք հասկանում եք, որ մի հատ եվրոպացի քաղաքակիրթ մարդ ձեզ նայում է, ասում է, ձեր գերիները Բաքվի բանտում տառապում են ու ամեն ինչ լավ է ձեզ մոտ։ Ձեր իշխանության կազմակերպած շոուներում, դե մենք էլ ինչի պիտի պայքարենք, ինչի պիտի ուզենանք, որ դուք արժանապատիվ կյանքով ապրեք, արժանապատիվ խաղաղություն ունենաք, որովհետև եթե ձեր դեմքին թքում են, ասում ես անձրև է գալիս, որևէ մեկը չպիտի քեզ սովորացնի, որ այդ անձրև չի, այդ արժանապատվության կորուստ է։ Շնորհակալություն տիկին Թանդիլյան այսօր մեզ հյուրընկալելու համար։ Շնորհակալություն հարգելի հետևորդներ, կհանդիպենք։